Էլ։ Ուրեմն նայեք, ես ուզում եմ, որ ձյուն կանչեմ, սպիտակ մոմ եմ ընդամենը վառել, սա սպիտակ ա, մի քիչ որ մոտիկ բերեմ, կտեսնեք։ Եվ հիմա ես ձյուն եմ կանչելու, մի հատ էլ տեսնենք, դուք տեսնում եք, դե ձյուն չկա, այսպես էլ կարող ենք նկարել հեռուն, ընդհանրապես ձյուն չի գալիս, այս յուպին էլ որ չի գալիս, դե, և հիմա ես աշխատելու եմ։ Եվ ուզում եմ, որպեսզի դուք տեսնեք, ներկա պահին, թե ես ինչ եմ անում կապված ձյան հետ, մութ տեղը, այստեղ մոմն է իմ, պարզ երևում ա ձեզ։ Ահա, այստեղ իմ մոմն է, այստեղ ես եմ, սա լուսամուտն է, երևի, չգիտեմ, երևում ա ձեզ, թե ոչ, մի քիչ անց դնենք։ Ահա, վերևը չէ, չի երևում իրեն, դե։ Այ այսպես է, այսպես երևում ա մի քիչ։ Շատ վերև էլ կարող եմ հանել, որպեսզի տեսնեք։ Մի րոպե, այ այսպես։ Երևում ա ձեզ, կարծում եմ պետք ա երևա։ Այո։ Կարող եք դիտել, ես հիմա պետք ա կանչեմ հատուկ առաջի անգամ ա այս փորձը, վիզուալիզացիա պետք ա անեմ և կանչեմ, ինչպես տեսնում եք, հա, ձյուն։ Всякому росту спать, а мне землю снегом укрывать. Велю облакам кружить, тут оставаться, пургою да метелью отзываться на моё повеление законно исполнится. Исполнение. И да будет так. Ժողովուրդ ջան, դեկտեմբերի 3-ն է, 2025 թվականի, հələ նայեք ինչ սիրուն ձյուն ա եկել այստեղ։ Զանգեզուրի դարպասների մոտ եմ ես հենց հիմա։ Ցուրտ ա, էլ դուք սուս եք, բայց գեղեցկություն ա, հրաշք ա։ Մեքենայից իջել եմ, որ այս հրաշքը ձեր համար նկարեմ, տենաք։ Վերջն ա պրոստը։ Առավոտյան ժամը 9-ի դրությամբ Աշոցքի, Արթիկի, Անիի, Հրազդանի տարածաշրջաններում և Միրակից դեպի Արագած ավտոճանապարհին թույլ ձյուն, իսկ Մասիսի տարածաշրջանում ձնախառն անձրև է տեղվում։ Ճանապարհատրանսպորտային դեպարտամենտից հայտնում են, որ Վարդենյանց լեռնանցքում և Արագածի տարածաշրջանի ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է։ Վարորդներին հորդորում են լինել ուշադիր, խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։